Մի ադրբեջանցի ասել։ Ասում է, հայր, դուք հպարտանում եք ձեր հաղթանակով։ Էդ ի՞նչ հաղթանակ է, որ դուք այսօր պիտի լինեիք 4.5 միլիոն, մնացել եք 2 միլիոն։ Էդ ի՞նչ հաղթանակներով եք դուք հպարտանում, ասող ադրբեջանցի էր։ Ես ասացի, ի՞նչ ես դա ինձ ասում, ասում է, չես, ընդհանրապես եմ ասում։ Դուք ունեք մշտական հակամարտություն, դուք ունեք շրջափակում, դուք ունեք թշվառություն տնտեսական տեսակետից համատած ձեր պայմաններում գտնվող ազգերի հետ և հպարտանում եք հաղթանակով։ Իսկ ես գիտեմ, որ այս ամենի հիմքում ընկած է Ռուսաստանի տիրապետությունը։ Մենք պատրաստել ենք ուղերձ և ամսի 8-ին, եթե նախագահից հրաժարականի մերու հորդորի պատասխան չստանանք, ամսի 8-ին դա ներկայացնելու ենք, և այնտեղ մասնավորապես նշված է այն դժվարությունները, որոնք օրեցօր ավելի ակնհայտ են դառնում դեպի մաքսային միություն կողմնորոշվելուց հետո։ Այստեղ խնդիրը չի վերաբերում մի կտոր հող կորցնել կամ ստանալուն։ Բարի դրացիական հարաբերությունների հաստատման, քաղաքակիրթ աշխարհի արժեքային համակարգին անցնելու դեպքում այդ ամենը դառնում է երկրորդական, ինչպես գերմանացու կամ ֆրանսիացու համար երկրորդական է, Սիլեզիանում կպատկանի, Գերմանիային թե Ֆրանսիային։ Մենք պիտի հասնենք այդ մակարդակին։ Իսկ այն, որ իբրև թե հաղթել ենք, այդ հաղթանակը միայն այն դեպքում կամրագրվի, երբ միջազգայինորեն ճանաչված կլինի։ Միջազգայինորեն ճանաչելու ուղղությամբ Հայաստանի իշխանությունները ճիշտ քայլերը չեն կատարել։ Մասնավորապես աշխարհը այսօր Հայաստանը չի ընկալում որպես ցեղասպանություն ապրած, ցեղասպանության հետևանքներով իր տարածքների 80%-ը կորցրած, իր բնակչության ավելի քան 80%-ը կորցրած ժողովուրդ։ Հայաստանը այդպես չի ընկալվում, այլ Հայաստանը ընկալվում է որպես հարևան Ադրբեջանի նկատմամբ ագրեսիվ գործողությունները ձեռնարկած ազգ։ Դա մեր իշխանությունների սխալն է։ Այդպիսի լուրջ զախողում թույլ տված իշխանությունները իրավունք չունեն, սկսած Լևոնից, Ռոբերտից, վերջացրած Սերժով, Սարգսյանով, իրավունք չունեն մնալու իշխանության։ Շատ լավ, թերևս տրամաբանական մեկ այլ հարց, ինչ ձեր կարծիքով, ինչպիսի հանգուցալություն կստանա ուկրաինական թնջուկը։ Ուկրաինան աշխարհի հետ է, աշխարհը Ուկրաինայի հետ է։ Ուկրաինան քաղաքակիրթ աշխարհի հետ է։ Վերջին հարյուրամյակում լինում են հակամարտություններ, լինում են նաև պատերազմներ, բայց ի վերջո հաղթում է քաղաքակրթությունը։ Քաղաքակիրթ մոտեցումն է հաղթում, և գնալով քաղաքակիրթ աշխարհի տարածքները ընդլայնվում են։ Ուկրաինան հաստրեց քաղաքակիրթ աշխարհի մաս կազմել, և Ուկրաինան անպայման շահելու է։ Ինչ է սպասում Ռուսաստանին, ցանկացած ռուս քաղաքագետի, բացի պորոտախոս շովինիստներից, ելույթներին հետևեք, կտեսնեք, թե նրանք ինչ կանխատեսումներ են անում Ռուսաստանի համար, արդեն դեպի գործանում ընթացող Ռուսաստանի համար։ Ռուսաստանի 3 ավտոմոբիլային գործարաններ դադարեցրել են արդեն իրենց աշխատանքները։ Ռուսաստանը այս տարի արդեն կիսով չափ էներգետիկ ռեսուրսներ է արտահանելու, արդեն։ Իսկ դա նշանակում է կործանում միայն բնական ռեսուրսների հաշվին ապրող Ռուսաստանի համար, այնպես որ Ուկրաինան ճիշտ ճանապարհին է, և մենք պիտի, չեմ ասում, ամեն ինչ կրկնենք Ուկրաինայի պես, բայց այդ արժեքները գնահատելով ճիշտ կողմնորոշվենք։ Ցավոք սրտի այսօր մեր քաղաքական դաշտը չի կարողանում օգտվել, մեր հասարակությունը չի կարողանում քաղաքական դաշտում առկա հիմնական ուժի կարողականությունից ու փորձառությունից օգտվել, բայց ես հավատում եմ, որ մենք մեր այս դիմումներով, ուղերձներով կարողանանք նաև արագացնել որոշ գործընթացներ, որոնք առանց մեզ էլ համաշխարհային ներգործությամբ հասունանում են մեր իշխանությունների մտավոր աշխարհում։ Կարծիք կա, որ այս տարի և երկրորդ տարվա սկզբին արևմուտքից կուժեղանան առաջարկները, կհաճախակյանան առաջարկները Հայաստանի ՆԱՏՕ-ին անդամակցելու հարցում։ Նու ոչ միայն Հայաստան, այնտեղ Ադրբեջան է հիշատակվում, Մոլդովա, Ուկրաինա։ Ինչ եք կարծում, արդյոք ունենալով արդեն անվտանգության մեկ այլ երաշխիք, ռուսական ներկայությունը, Հայաստանը պետք է ընդունի այդ առաջարկը։ Երանի թե այդպես լինի, երանի թե ուժեղանան, բայց ես ուրախ եմ, որ ամերիկյան սենատը 3-22-77 բանաձևով արդեն Հայաստանին ազդարարել է այն պետությունների ցուցակում, ով պետք է Ամերիկայի դաշնակից ազդարարվի։ Ես դրա համար շատ ուրախ եմ։ Ինչ վերաբերում են նրան, որ ՆԱՏՕ-ն այդպես հետևողականորեն ու վճռական կլինի, այս իշխանությունների պայմաններում դժվար է ասել, և կարևոր շեշտադրում, մենք որևէ համակարգում, անվտանգության համակարգում չկանք։ Մենք Ռուսաստանի ճորտն ենք։ Մենք Ռուսաստանի ճորտն ենք, այո, որովհետև երբ հայ զինվորներ են սպանվում սահմանին, և Ռուսաստանը քայլեր չի ձեռնարկում, երբ այդ սպանությունները կատարվում են ռուսական զենքի օգնությամբ, նշանակում է, մենք մեծագույն խապկանքի մեջ ենք։ Մենք ոչ մի դաշինքի մեջ չկանք այսօր։ Եթե մեզ վտանգ սպառնա, պատերազմական վտանգ, մենք
Rusastani ajacțiune, acâncalelu, vorbe baroia ca în himc ciuneng. Vorite Rusastan, naistor arten vestuțe, te vela pațuțume, vorin că mergi bare cam ce. Na vorbe ca el ci zernar, cheletu, uteam.